քաղաքականության հետ զրո կապ ունեցող մարդիկ, մարդիկ, որոնք որ ուղարկված են այստեղ, ընդ որում ոչ միայն վերջին երրորդ տարբերակը, այլ բոլոր տարբերակները։ Տեսեք, նրանք պաշտպանում են Ռուսաստանի շահերը միայն, բացառապես։ Եվ իրենց համար միևնույն է Հայաստանի Հանրապետության հետ ինչ կլինի։ Եվ այստեղ միայն այս քաղաքական ուժերով չի սահմանափակվում, մենք նաև հասարակությունում ունենք որոշակի շերտ, որը որ եւս գիտակցաբար կամ անգիտակցաբար լծված է մեկ այլ երկրի, տվյալ դեպքում Ռուսաստանի Դաշնության շահերի պաշտպանությամբ եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության։ Այսինքն նրանք պատրաստ են զոհել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը միայն նրա համար, որ իրենց բարեկամները կամ իրենք, որոնք աշխատում են եւ բարիք են ստեղծում Ռուսաստանի Դաշնության համար, ուղղակի լավ ապրեն։ Նրանց լավ ապրելու համար մենք հարաբերությունները չփչացնենք, մենք այլ քաղաքական գիծ չունենանք, մենք այլ ուղղությամբ չշարժվենք, Հայաստանի Հանրապետության բարօրության մասին չմտածենք, միայն նրա համար, որ իրենք այնտեղ նեղություն չկրեն։ Այսինքն չեմ բարեհաճում Հայաստանի Հանրապետությունում ապրել եւ արարել, բայց հեռվից այսպես խորը հայրենասիրական քարոզներ են տանում, բայց եթե մենք դրա խորքում նայենք, հիմքում դրված է զուտ բացառապես իրենց բարեկեցությունը։